Սուրեն Շահվերդյան այս անգամ հարցեր կտա մի մարդու, ով ինքն է սիրում հարցեր տալ։ Ազատություն ռադիոկայանի լրագրող Կարլեն Ասլանյան։ Ձեզ սովալուկ չենք թողնելու։ Բայց չշեղեք։ Շատ ես շեղում հարցերով, չեմ կարողանում կենտրոնանալ։ Խնդիր։ Առաջին մեծ խնդիրը այդ քաղաքական կախվածությունն է հարուստ սեփականատերերից, կուսակցություններից, քաղաքական գործիչներից։ Ցանկություն։ Կերտերությունների առաջնորդների հետ բնականաբար կուզեի հարցազրույցներ անել միացյալ նահանգներ, Ռուսաստանը։ Առանձնահատկություն։ Լրագրողները արագ ուտելու վարպետներ են։ Գովեստ։ Կան լավ լրագրողներ, կա լրագրություն Հայաստանում և պետք չէ այդպես ընդհանրացնել բոլորին, մի կացայի մեջ լսնել։ Հարցեր։ Կհարցնեի, թե ցեղասպանության ճանաչման իր այդ հայտարարությունը ինչ կարող է հաջորդել։ Կոնֆլիկտ։ Օպերատոր լրագրող կոնֆլիկտը հավերժական թեմա է։ Քաղցած սպասում են լրագրող Կարլեն Ասլանյանի հետ։ Իսկական տուն տանելու տղա է։